Ողջույն նրանց, ովքեր մշտապես փնտրում են եւ փնտրելիս համացանցում գտել են մեզ։ Ես Դավիթ Ասլանյանն եմ, իսկ նորագույն գաղտնագրերը վերցանում ենք Աշոտ Մանուչարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Մանուչարյան, ընդունված եք կարծել, որ աշխարհում կա երկու կոնֆրոնտացիա, ասենք, արևելք, արևմուտք կամ ավելի կոնկրետացած Ամերիկայի միացյալ նահանգներ եւ Ռուսաստան։ Ասացեք, խնդրեմ, արդյոք սա հնացած պատկերացում է, թե այսօր նույնպես կիրառելի է։ Իրական հակասությունը կայանում է նրանում, որ կա մի աշխարհ, որը մեռնում է։ Մի աշխարհ, որի նպատակադրումը հետևյալն էր. Մարդկանց մի փոքր խումբ կարողացել էր այսպիսի մանիպուլյացիոն գործառույթներով տերը դառնալ աշխարհի, երբ որ ողջ հարստությունը հոսում է իրենց մոտ և ողջ իշխանությունը իրենց մոտ է։ Իրենք շատ անգամ չեն ներվում, այն ինչ որ մենք անվանում ենք սովորաբար Բիլդերբերգյան ակումբ, մասոնական օթյակներ և այլ և այլը, ընդամենը սրա երկրորդական դրսևորումներն են։ Իրական կերպարների, իրական մարդկանց մենք չգիտենք, որտեվ իրենք ցանկանում են գաղտնի մնալ, որ ավելորդ ուշադրություն չլինի իրենց այսպես ուղղությամբ։ Դրա համար հիմա մենք պետք է իմանանք ամենահիմնականը. Չկա այդ արճակատումը Միացյալ Նահանգների և Ռուսաստանի միջև, որովհետև Ռուսաստանում կան ուժեր, որ պահապանն են այդ աշխարհի, և այդ քաոսի փիլիսոփայությունը տարածում են թե Ռուսաստանում, թե Ռուսաստանից գործող արտաքին գործողությունների մեջ։ Այդ կոնֆլիկտները իրոք մատուցվում են հատուկ ձևով, որպեսզի լուծեն լրիվ այլ խնդիրներ, այսինքն ստեղծվում է այդպիսի կոնֆլիկտային վիճակ, որպեսզի մարդկանց ուշադրությունը կենտրոնացած լինի դրա վրա, որպեսզի կուսակցություններ, պետական հոսքեր և ուրեմն միջոցների, ճիքերի հոսքերը ուղղվեն այդ ուղղությամբ, և որպեսզի մյուս հարցադրումները գոյություն չունենան։ Ինչպես տեսնում ենք, հաջողությամբ է պսակվում, շատ դժվար կլինի մեզ ձեզ հետ միասին, եթե մենք փորձենք CNN-ով խոսել այդ բաների մասին, ինչից հիմա մենք խոսում ենք։ Այսինքն պարոն Պուտինը և պարոն Տրամպը նրանք թշնամիներ են։ CNN-ի մատուցմամբ, այո, իրականում նրանք բարեկամներ են, որովհետև երկուսն էլ դեմ են այդ համակարգին, երկուսն էլ այս կամ այն ձևով փորձում են իրաց երկրները դուրս բերել լրիվ ուրիշ ուղեծիվ, ինչքան են նրանք հետևողական, այսօր ես ասել չեմ կարող։ Եթե դուք հարցնեք «Who is Mr. Putin» այդ դասական հարցը CNN-ի, որը լրիվ ուրիշ բաներ փնտրելու համար է այդ հարցը տալու, ես ինձ չեմ կարող ասել, որպես մարդ նա ինչքան է խորքային, ինչպիսին է և այլ, կամ Թրամփը, բայց ես կարող եմ ֆունդամենտալ բանը ընդգծել երկուսի էլ։ Երկուսն էլ փորձում են քաոսի գործառույթը, որ հիմա իրականացվում է մարդկությանը այդ համակարգում պահպանելու համար, երկուսն էլ գործում են դրան դեմ իրեր հետ դաշնակցելով։ Դա էլ է երևում այսօրվա նրանց գործողություններից։